Կատարվելու է, պարոն Կարապետյան, հուլիսին։ Երեկ Ռոմանոս Պետրոսյանը հայտարարեց եւ փոխհատուցման հարցն են որոշելու։ Այս կապակցությամբ ինչ կասեք։ Լուրջ մի ընդունեք։ Իրենք արդեն հեծը գցել են իրենց ոտքերին, դուք երևի դա տեսնում եք, բոլոր ցուցանիշները կատաստրոֆիկ են, դրա համար Պարոն Կարապետյան, իսկ իրենք շատ ուրախ կլինեն հիմա, եթե այդ քայլերը ձեռնարկած չլինեն։ Ժամկետներ ունեք մոտավորապես, դուք այդ իշխանափոխությունը ինչ ժամկետում եք պատկերացնում, 1 ամսում, 2 տարում, 3 տարում, թե 5 տարի հետո, ինչ ժամկետներ եք պատկերացնում։ Դուք ինչ ժամկետում եք ուզում, օրինակ ձեր ցանկությունը ո՞րն է։ Ես ցանկություններ չունեմ, դուք, ես ուզում եմ հասկանալ ձեր մոտեցումը։ Ես իմ ժամկետները ունեմ։ Դրանք որքան մոտավորապես, ինչ ժամկետներ։ Իհարկե չեմ ասի, հիմա ասեմ։ Մինչև 1 տարի, թե 1 տարուց շուտ։ Դա բոլորդ կտեսնեք հերթով։ Պարոն Կարապետյան, ես մի փոքր ուշ միացա, չգիտեմ, հարցերը հնչել են թե ոչ։ Դուք բազմիցս մինչև ընտրությունները հայտարարում եք, որ ընտրություններից հետո արդեն միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն կունենաք։ Ուզում եմ հասկանալ այս գործընթացը ինչ փուլում է, արդյոք հրաժարման այս գործընթացը ինչ որ գործնական փուլ մտել է, չի մտել։ Չէ, գործնական փուլ մտել է, դա գործնական փուլում է։ Կոնկրետ ինչ փուլի մասին է խոսքը։ Դե հիմա ես Դուք երեք երկրում, Հայաստանում ունեք քաղաքական, Հայաստանում հիմա քրեական գործով եք անցնում, եւս երկու երկրում էլ հայց ունեք ներկայացված, ու այս երեք երկրներում էլ տարբեր քաղաքացիություններով եք ներկայանում։ Արդյոք դա կարող խանգարող հանգամանք դա, օրինակ, եւս երկու երկրում ինչ ունեմ։ Ֆրանսիայում դուք ներկայանում եք որպես Հայաստանի, Ֆրանսիայում հայց ունեք, ներկայանում եք որպես Հայաստանի քաղաքացի, Ստոկհոլմում հայց ունեք, ներկայանում եք որպես Կիպրոսի քաղաքացի, այստեղ էլ քրեական գործով եք անցնում ու երեք երկրի քաղաքացիությունով եք ներկայանում։ Արդյոք սա կարող է, արդյոք կարող է սա խանգարող հանգամանք հանդիսանալ ձեր երկու երկրների քաղաքացիություններից հրաժարվելու համար, Կիպրոսի եւ Ռուսաստանի։ Իհարկե չի հանդիսանա։ Նաև դուք մի վայրկյան, մի